Արգելի քաղաքացիներ, քիչ առաջ գործընկերս խոսեց ուլտիմատումների մասին, այնպես վերջնաժամկետների, վերջնաժամկետների մասին, ինչ ասեմ, որ այսօր մի ուրիշ վերջնաժամկետ էլ ես էի տվել անդիմությանը, միջև այսօր 16:00, հրապարակել այն ֆինանսական հոսքերը, որը ունի ընդդիմադիր քաղաքական շարժումը, ընդդիմադիր քաղաքական շարժում, որը ունի ֆինանսական հոսքեր, հրապարակել այդ հոսքերը, ով ինչքան փող է տվել այդ շարժման, չգիտեմ, բեմի համար, որը օրեկան արժի $20,000, այն 5 բրինձների գումարը, որ տալիս են ցուցարներին աչուձախ, խորովածի գումարը վերջի վերջո, մաղալուն վարվող փայտի գումարը վերջի վերջո, այդ ամեն ինչը ծախսա, ցուցարների տրվող գումարների մասին հետո կխոսանք այն 3000 դրամները, որ բաժանվել էր։ Չհրապարակվեց։ Հա, ձեզ եմ դիմել ես, ասել եմ, հարգելի պատգամավորներ, հրապարակեք այդ ծախսերը, չեք հրապարակել։ Չգիտեմ, այն ինչ-որ մի հատ խամաճիկ ունեք այնտեղ շրջազգեստով, ինչ-որ վիրավորական արտահայտություններ արել, դրան չեմ արձագանքի, այդ մանկամտությանը չեմ արձագանքի, որովհետև մարդուն ասում ես, եղբայր, դու քաղաքական շարժում ես սկսել, ամբողջ օր առավոտից իրիկու հերքում ես, որ այդ ամեն ինչը ֆինանսավորվում է դրսից։ Դրսից ասում են այդ ծաղրացուներ, ձեզ հարյուրավոր միլիոններ են ուղարկել, խեղ լափել այդ փողերը, ասում են դա սուտ է, այնպես բան չկա, ասում ենք շատ լավ, ժողովուրդ ջան, մեր հայրենակիցն եք, ամեն դեպքում եկեք ձեզ հավատանք, ոչ թե Ռուսաստանի ռոպագանդիստներին, հարկ չկա, ձեզ ենք հավատում, բայց հրապարակեք այդ ձեր ֆինանսական հոսքերը, այ չեք հրապարակում։ Գնում լրագրողը մոտենում, ասում ասել են հրապարակիք, հրապարակիք, ասում ա, չգիտեմ, մի հատ վիրավորական արտահայտություն, չեմ ուզում մեկնաբանեմ կամ մտնեմ այդ տիրույթ, այդ ողորմելի տիրույթ, որում գոյատևում են տարատեսակ կերպարներ, դիտա, դրա մասին եք դուք, ու հիմա, քանի որ այդ վերջնաժամկետն է անցած, ֆինանսական հոսքերն էլ հրապարակված չեն, պարոնայք ընդդիմադիր պատգամավորներ, խեղ կերել Իգոր Կորոչենկոյի կողմից նշված հարյուրավոր միլիոնները, խեղ կերել։ Մարդիկ փող են ուղարկել, որ դուք ստեղ հեղափոխություն անեք, խեղ կերել այդ փողերը, հո դուք անկուշտ չեք, մի օր կգա, որ տեսնեք, մի օր կգա, ուրեմն մի հատ տեղեդ նստեցիր խելոք ու այդ տոնով չխոսացիր իմ հետ, լրություն, չխառնես հանկարծ, լրություն, ուրեմն խելոք կնստես տեղեդ ու կլսես, էլ մյուս անգամ այդ տոնով ձենդ չբարձրացնես ստեղ։ Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ, լրություն, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, պարոն Պարսիլյան, լրություն, լրություն, պարոն Հակոբյան, լրություն, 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 խնդրում եմ, պարոն Ալեքսանյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ հարգալից մեկս մյուսի նկատմամբ զսպեք էմոցիաները, միշտ չէ, որ որևիցե մեկի ելույթը սենց բան է առաջացնի, ես, բայց ով ասեց, որ ձեզ, ասում է, ով որ, բայց, մի րոպե, մի րոպե, ուրեմն չափավոր խոսացիր մի հա, չափավոր խոսացիր մի հա, պարոն Ալեքսանյան, մի վարկյան, նախ ես չնկատեցի, որ կոնկրետ ձեր մասին էր ասում, եթե կոնկրետ ձեր մաս, եթե միայն դուք եք հարգելի ընդդիմություն, մի գուցե տենց է, բայց մենք բոլորին ենք հարգում, մյուս բացի դրանից, ներեղություն, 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 բացի դրանից, բացի դահլիճում գտնվող մարդկանցից էլի ընդդիմադիր գործիչներ կան, պետք չի սեփական անձի վրա վերցնել և վրդովել, ես ձեզ նորից եմ խնդրում, նորից եմ խնդրում, դուք գտնվում եք ազգային ժողովի նիստերի դահլիճում, սա պարտավորեցնող ամբիոն է, պարոն Ալեքսանյան, ավարտեք ձեր ելույթը, հարգելի գործընկերներ, խնդրում եմ դահլիճից չխոսել, շնորհակալություն, շնորհակալ եք, պարոն Ալեքսանյան, ավարտեք, շնորհակալություն, ես առհասարակ փորձում եմ ամեն կերպ զերծ մնալ վիրավորանքներից, բայց հասկանում եք, Հայաստանի Հանրապետությունում եկել եք քաղաքական շարժում եք սկսել, ու այդ քաղաքական շարժումը սկսելուց հետո ռուս մի ռոպագանդիստ ասում է, մեջբերում եմ իր խոսքերը, ասում է, այ ծաղրացուներ, խեղ կերել փողերը, հիմա հարց եմ տալիս, հարգելի ընկերներ, խեղ մեր երկիրը ծաղրի առարկա դարձնում, եթե հարյուրավոր միլիոններ եք վերցնում այն պայմանով, որ պետք է հեղափոխություն անեք, ուրեմն նորմալ է հեղափոխությունը արեք, կամ գոնե փորձեք անել, ամեն դեպքում դուք ներկայացնում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընդհանրապես հայ գործարար կերպարը աշխարհում,
Պետք չի, որ աշխարհը իմանա, որ Հայաստանում կան քցողներ, որ կարող է փողը տաս գործի համար, բայց գործը չանեն։ Ավարտեք։ Էդ է իմ ասածը։ Պարոն Ալեքսանյան,